Այս սրանք ինչ են թափում երկնքից։ Ու սրանով սաղ անտառները բաժար են տալի։ Եսի չգիտեմ ինձ զենք, հա։ Սրանով սաղ անտառները իրենք բաժար են տալի։ Ու դու լրփուկները։ Նայեք ժողովուրդ։ Այս անտառի մեջի կրակներն է կտնակ ոնց ով առում սաղ։ Այս զենքով իրենք սաղ անտառները բաժար են տալի։ Ոբշում լակոտ էլի։ Լակոտ։ Չեն կարող կրվեն, ուժը ինչ ասած մտածում են։ Սա չգիտեմ ինչ տեսակի զենք է ինքը։ Բայց շատ վատ զենք է։ Նայեք, այս ամոթիկսն է։ Ինչքան հնարավոր է։ Նայեք, անտառները բաժար են գնում արդեն։ Ոսեք թող բացի ֆոնը։ Նայեք, սաղ անտառները բաժարը գցում։ Ոբշում էս էլ իրենց դեբիլ զենք։ Այլի ա գալի դրանից, նայեք։ Ընդը։ Սրանից էլի ա գալի էսը։ Նայեք։ Ոբշում կրվել չգիտեն։ Անտառը բաժար տան։ Ոյ իզ դուք լավը հնա։ Ծավ բայապեր։ Նայեք, էսի ծափում ա երկնքից։ Չգինեմ ինչ տեսակա, բայց ինքը բաժար է տալիս սաղ անտառները։ Բոլոր փռալով էլի շտում այդ։ Հա։ Ձենը։ Այդ ժողովը։ Ու սաղ անտառների վրա են թափ։ Ո՞նց են անտառները մեր բաժար տալի։ Չեն կարող ասեմ կրվել։ Հա, ես էլ դղզիկ կրվելու ձև ա էլի, ուրիշ ձև չունեն էլ կրվել։ Լավ էլի։ Ասեմ նա յետոյի։ Լավ կոտիկ։ Ոբշում։